Քննական վարուցյա մեկնարկը տրված է։ Զինծառայողները անցնում են ատեստավորման պահանջներով նախատեսված խնդիրների կատարմանը։ Մենահատելազգությամբ ու կրկայարդով զինվորականները խոցում են մոտ և հեռու շարժվող և անշարժ տիրախները։ Մինչև այս պահը հանձնել ենք շարային պատրաստությունից և ֆիզիկական պատրաստությունից, երկուսից ստացել եմ լավ գնահատական։ Երկրորդ ամիսն է, ինչ բանակում ատեստավորման գործընթաց է։ Արդյունքները գոհացուցիչ են։ Մասնակիցները ամիսներ շարունակ պատրաստվել են քննություններին, բարձրացրել ֆիզիկական և կրակային պատրաստության մակարդակը։ Բոլորս տրամադրված ենք լավ, որ ստանանք գերազանց գնահատական։ Դրա համար պետք է ինքդ քո վրա պատրաստվես, պարապես, որ կարողանաս ստանաս քո ուզած գնահատականը։ Ատեստավորմանը ներգրաված սպաներից փոխգնդապետարությունյանը խոստովանում է. Մեծ ոգևորությամբ է մասնակցում քննական գործընթացին, պատրաստ է վերահաստատել մարտական պատրաստականության իր բարձր աստիճանը։ Մենակ ես չեմ, զինծառայող ընկերներն էլ շատ ոգևորված են, լիմել եմ կամավոր սկզբունքով, ամսի 21-ից ատեստավորվում եմ, արդեն ատեստավորվել եմ 3 առարկա, ստացել եմ գերազանց և լավ գնահատականներ, մնացել է մի առարկա, որ հանձնեմ մասնագիտական առարկան, հուսով եմ կստանամ գերազանց գնահատական և կատեստավորվեմ։ Շարունակելով խոսքը, փոխգնդապետը նկատում է, մեծ սպասելիքներ ունի գործընթացից, քանի որ իր համար, օրինակ, ակնհայտ է այն դրական ազդեցությունը, որը թողնում է ատեստավորումը զինծառայողների մասնագիտական հմտությունների կատարելագործման ֆիզիկական վիճակի բարելավման վրա։ Ատեստավորումը շատ հարցեր է լուծում զինծառայողի հետ կապված, կոնկրետ ինձ ասեմ, դու պատրաստվում ես, հրաձգության ես գալիս, պատրաստ 4 առարկան արդեն գերազանց կամ լավի տիրապետում ես, դա արդեն բարձր ցուցանիշները ուրիշ ստուգարկներին մասնակցելու համար։ Եվ շատ ողջունել է, որ բավականին բարձր գումար կստանանք հավելավճար, հավելավճարի տեսքով, կլուծենք մեր սոցիալական շատ խնդիրներ։ Դա ոգևորում է ինձ էլ, ինձ ինձարակիցներն է։ 15 տարիա զինվորական եմ, այդ ամեն ինչը նպաստել է ամեն օրվա պատրաստ լինելուն, կրթվելուն, սովորելուն։ Ատեստավորման մասին գնահատանքով է արտահայտվում նաև ավագ սերժանտ Բարսեղյանը, ասում է իր համար, որպես 1.5 տասնամյակ հայրենիքի սահմանները պաշտպանած զինվորականի, պատվի հարց է քննությունը բարձր արդյունքներով հանձնելը։ Նշան է բռնում և մեկը մյուս հետևից խոցելով բոլոր տիրախները ստանում է գերազանց գնահատական։ Յուրաքանչյուր զինծառայող, յուրաքանչյուր սպա, յուրաքանչյուր շարքային ատեստացիայի քննությանը մասնակցելուց հետո կարծում եմ, որ զգալի տարբերությունը կզգա, նկատելի կլինի իր առավելությունները քննությունների ժամանակ և իր թերությունները։ Իմի բերելով մտքերը, ատեստավորմանը ներգրաված զինծառայողները նկատում են, մեկնարկած գործընթացը փաստացի խթան հանդիսացավ, որպեսզի զինվորականները էլ ավելի շատ ժամանակ հատկացնեն ինքնակատարելագործմանը, տեսական գիտելիքների ամրապնդմանը, գրակային, շարային և ֆիզիկական պատրաստությանը։ Կոնկրետ մեր զինծառայողիկները բանակային կորպուսի ինքնապատրաստումների ժամանակ արդեն լուրը լսեցին ատեստավորման, դեռ հələ կառավարության որոշում չկար, հրամաններ չկար, արդեն սկսեցին ինքնապատրաստման ժամերին պատրաստվել, շատ մեծ ուշադրություն դարձրեցին ֆիզիկական պատրաստության վրա, որտեղ ֆիզիկական պատրաստությունը շատ մեծ դեր կատարում է ատեստավորման համար։ Արդեն որ մոտիկանում է ժամանակահատվածը, որ պետք է հանձնեցին ծառայողները, ծառայությունից դուրս մարդիկ նորից գնում են մարզադահլիճներ, պարապում են, պատրաստվում են, մնում են սենյակներում իրենց աշխատանքային պատրաստման մասնագիտական գիտելիքներն են զարգացնում։ Շատ մեծ խթան է դա, որպեսզի բարձրանա զինված ուժերի մարտունակությունը։ Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ,